Վայելուս ենք ասում է շատ սիրելի հեռուստադիտողին, Ֆորտունալոր ու մարզային հեռուստաընկերությունը սկսում է բացենյակ նախագիծը, տաղավարում աշխատում են Անին և Էդգարը, Վայելուս։ Բարելույս Անի ջան, նաև բարելույս մեր շատ սիրելի հեռուստադիտողներ ջան, շատ ուրախ ենք, որ կարող ենք այսօր մի փոքր զրուցել ձեզ հետ, խորհրդացել, նաև ներկայացնել գիտնականների խորհուրդները, փորձել օգտակար լինել ձեզ։ Մաղթում ենք այսօր ձեզ ջերմագին օր անկախ ձեզ մոտ տիրող այս պահին եղանակից, կրկին բարելույս։ Այո, եւ թող այս ձմռան ցուրտը չկարողանա խանգարել, որպեսզի ձեր հոգիներում մշտապես տիրի բնական այսպես ջերմությունը։ Եվ մենք առաջի բաժնում հետ խոսելու ենք ձմռան ցրտի մասին, ինչ ազդեցություն կարող են ունենալ մեր օրգանիզմի վրա, եւ հաճախ ասում են, որ ցուրտը ստիպում է, որպեսզի մարդիկ ավելի հաճախ գիրանան։ Բայց ահա այդպես չեն եզրակացրել Մաստրիխտի համալսարանի գիտնականները, նրանք ուսումնասիրություններ են արել եւ պարզվել է, որ այս ընթացքում ցուրտը ստիպում է, որպեսզի օրգանիզմում փոխանակությունը կարողանա ավելի արագ աշխատել եւ որի ընթացքում խթանում է թերմոգենզենի գործընթացը։ Իսկ դա ինչ է իրենից ներկայացնում, փաստորեն ավելորդ ճարպը կարողանում է այրել եւ հետեւաբար ստիպում է այրում է ճարպը եւ ստիպում որպեսզի տաքանա օրգանիզմը եւ հետեւաբար դրանից ելնելով էլ մարդը կարողանում է նիհարել։ Եվ նաեւ ցուրտ եղանակը շատերիս համար լավ տրամադրության, նաեւ տրամադրության անկում, նաեւ գիտնականներն ասում են, որ երբ որ եղանակը շուտ այսպես ասած մտնում է կանանց մոտ հաճախակի ստրեսի պատճառ է դառնում եւ թող ոչ մեկից ոչ ստրես, ոչ էլ վատ տրամադրություն լինի, չէ՞ Էդգար։ Եվ այո, այդ պահին գուցե շուտ եմ մտնում այդ դեպքում արդեն միացնում մեր ներքին լույսը։ Այո, դա շատ ավելի օգտակար եւ շատ ավելի էկոլոգիապես մաքուր էլեկտրոէներգիա է։ Այս հարցին կարծում եմ պետք է մի այլ տեսանկյունից նայել։ Մենք չգիտեմ իրար հետ էինք վարում այդ օրը թե չէ, բայց ես նաեւ կարդացել եմ այդ մասին, որ ձմռանը չաղանում են, որովհետեւ այդ ժամանակ մարմինը շատ ավելի ջերմաստիճանի կարիք ունի եւ շատ ավելի արագ է գնում այդ մարսողության պրոցեսը եւ որպեսին ապահովի մարմինի ջերմաստիճանը։ Եվ այս դեպքում մարդիկ շատ ավելի են ուտում։ Այսինքն խնդիրը ստանում է, եթե դու իսկապես բնական է մարսողությունը շատ ավելի արագ է լինում եւ ճարպերը շատ ավելի արագ են մաշվում, բայց եթե դու կարողանաս դրան զուգահեռ չուտել, ինչու ենք չաղանում, որովհետեւ գիրանում, որովհետեւ այս դեպքում բացը կարծես շատ արագ լսում ենք մենք, դրա համար չենք նիհարում, բայց եթե կարողանանք իսկապես դիմադրել, նաև Ինդիանայի համալսարանի գիտնականները պնդել են, որ ագրեսիվանում են կանայք ցուրտ օրերին, ամեն դեպքում նրանք նաև Չինաստանի գիտնականները բացահայտել են, որ մինուս 17 Ցելսիուս աստիճանում, ջերմաստիճանում, եթե մարդ կարողանում է 2 ժամ մնալ, իհարկե այդ պահին միշտ դժվար է անհարմարավետ է, բայց քո ասած այդ ճարպերը կարողանում են այդ ժամանակ մաշվել։ Եվ եթե կարողանաս դիմադրել, դիմակայել այդ ցրտին, նայն կարող է հալեցնել քո ճարպերը եւ զուգահեռ նաեւ կարողանաս չհարստացնել քո պաշարները կալորիաներով, այդ դեպքում իհարկե նիհարելը կապահովի։ Չիտենք ինչ կապահովի մեր ռեժիսորի առաջարկած տեսանելովակը, բայց կարծում ենք այն գեղեցիկ կլինի եւ գուցե նաեւ իր հետ բերի ջերմություն, դիտենք։ Սենյարո ստատիտողներ, բացենյակի տաղավարի ձեզ կրկին ասում ենք բարի լույս, մաղթում ձեզ բարձր տրամադրություն, մենք մեր հաղորդման արդեն երկրորդ բաժնում ենք եւ այստեղ խոսելու ենք Բերմուդյան երանգյան մասին։ Եվ ուրեմն գտնվում է հյուսային Ամերիկա մայրցամաքից 900 կիլոմետր դեպի արևելք, Ատլանտյան օվկիանոսում գտնվող Բերմուդներ կղզիները, Բերմուդներ, Ֆլորենդա թերակղզին եւ Պուերտո Ռիգո կղզին միմյանց միացնող այսպես երևակայական երանգյունն է։ Եվ այս կղզիների մասին դեռևս շատ հին ժամանակներից ինչ որ հաղորդավոր դեպքեր են տեղի ունենում, անհետացումներ կղզիների օթանավերի, բազմաթիվ անհետացումներ են տեղի ունենում, որոնք որ մինչև այժմ էլ դեռևս բացահայտված չէ։ Բայց այս անհետացումների հետ համատեղ այստեղ որևէ դիակներ չեն գտել։ Եվ Բերմուդյան երանգյունը այսպես իրավիճակներ տեղի ունենալով նրան անվանում են դժոխքի օղակ, վհուկների ծով, կորած նավերի ծովախոր։ Եվ բացահայտումները կատարել են դեռևս 1492 թվականից, երբ որ Ատլանտյան օվկիանոսի այդ շրջանը գնում է Կոլոմբոսը։ Իհարկե Բերմուդյանի երանգյունը առեղծվածը միշտ մարդկանց ստիպել է մտածելու, թե ինչի կարող է արդյոք պատճառ լինել նման տարօրինակ երևույթների, եւ իհարկե երկու վարկած հիմնական ուղի ներկայացում դա միջի ավելի պատրիոտիզմ դաբանության միջի նման են, բայց ամեն դեպքում նրանք այդ եզրանգում արել նաեւ ներկայացնում ավելի ռեալ տարբերակներ, որ գիտնականները ներկայացրել են։ Բերմունդյան երանգյունում տեղի ունեցող երևույթները ժամանակին պատճառ են դարձել փաստորեն տարբեր վարկածների, եւ նրանք մտածել են, որ այդ շրջանում գոյություն են երկնային անցքեր,
եւ աղետալները իգուցեւ այնտեղ ընկնելով հայտնվում են այսպես կոչված 4-րդ չափողականության թակարդում, որտեղ ժամանակի ընթացը կարծես թե այլ է, որը իհարկե դժվար է ենթադրել։ Վարկած կա նաեւ, որ Բերմունդյան երանգյունում այլմորակայինները ինչ-որ ճառագայթող կայաններ են դրել եւ այդտեղ ճառագայթող զոր աղբյուրներ իրենց տիեզանավերը կողմնորոշելու համար եւ դրան զանազան գործողությունների հետևանքով տեղի են ունենում խորթավոր անհետացումը, թեև ավելի ռեալիստ գիտնականների կարծիքով այդտեղ ուղակի փոթորիկները ցիկլոնային ջերմային վիճակը կարծես մի քիչ ուրիշ է եւ դրա պատճառով այդտեղ ուժեղ քամների պատճառով կարող է քշել տանել վնասած կտորները։ Նաև մի ուրիշ վարկասկաբորելի կարելի ասել ինչ որտեղ խելքին մոտ է, վարկասների մեկի համաձայն ծովի հատակում տեղի ունեցող մեթանի հիդրատի քայքայման հետևանքով արտադրվում է մեծ քանակով մեթան գազ, որը ջրի մեջ առաջացնում է մեթանով հագեցված վիթխարի պղպջակներ։ Դրանց մեջ ջրի խտությունը այնքան փոքր է, որ այդտեղ հայտնազնավերը վարկյանացված, այո, սուզվում են։ Դեռևս իհարկե շարունակում են հետազոտությունները, բայց վերջին երկու վարկածները գուցե ավելի խելքին մոտ է։ Ամեն դեպքում մաղթենք մեր սիրելի հեռուստատեսողներին, որ Բերմունդյան երրանկյունի մեր կյանքում չհանդիպեն։ Այո, սա Բերմունդյան երրանկյունն նաև դարձել թեվավոր խոսք, որ այդ ուր գնացի Բերմունդյան երրանկյունին կար, որ անհետացել էր։ Թող բոլորը մեր կողքին լինեն, մենք հասանելի լինենք բոլորի համար եւ կյանքը շատ ավելի հեշտ եւ հետաքրքիր դառնա։ Իսկ ո՞նց ենք ուզում մեր կողքին մնա, պարզապես ուղարկում ենք Բերմունդյան երրանկյունին։ Այլ տարբերակ են։ Մնացեք մեզ հետ, սիրելի հեռուստատեսողներ, առաջարկենք ձեզ վարս արդարման գեղեցիկ տեսակներ, նորից կվերադառնանք տաղավար։ Սիրելի հեռուստատեսողներ, այժմ պետք է խոսենք մի բանից, որ կարծես դարձել է մեր կյանքի անբաժանելի մասը եւ դա ոչ այլ ոչ պակաս համացանցն է։ Այո, այն սոսնձում մեզ համակարգչի առջև եւ ժամերով կարող ենք այնտեղ մնալ, որովհետեւ բազմաթիվ հետաքրքիր նյութեր, նոր կապեր կարծես ստեղծում, այո, հաղորդակցության նոր ոլորտ է ստեղծում, թե իհարկե միշտ էլ նշել ենք, որ դա չի կարող փոխարինել այն բնական հաղորդակցությանը, որ մեր կյանքում կա։ Ամեն դեպքում սա սոցցանցերը վեբ կայքերի երկրորդ սերունդն են, առաջինում եթե կար մամուլ, ռադիո եւ այդքան շատ չէր կապը կարծես մարդկանց հետ, այս դեպքում հիմնականում այս սոցցանցերը ստեղծվեցին մարքեթինգի ավելի շատ գովազդային հիմքեր ունենալով իրենց մեջ, ավելի շատ մարդկանց տեղեկացնելու իրենց ապրանքների մասին, եւ այս դեպքում կարծես թե նրանք հասան հաջողության, որովհետեւ կարելի ասել նաեւ բիզնեսի լուրջ աղբյուր է։ Մարդիկ կարողանում են տարածել իրենց նյութերը, եթե նրանք հեռուստատեսության պետք է լուրջ գումարներ տրամադրեին տային, որպեսզի գովազդնար, հիմա մի բան է ստալ, թե դա կարող է տարածվել, այո, եւ նաեւ կարծես նստեցնում են առևտրականին եւ սպառողին երկող կողքի, եւ շատ ավելի հեշտ է լինում նրանց համար։ Այո, եթե հիմնականում պետք է կներես նշեմ, որ ասում են, որ ամենաշատ օգտատերերը դա Facebook-ի եւ Twitter-ին են։ Երկուսը կարծես օլիգարխներ են այս հարցում այս դեպքում։ Այ եթե մենք հին, հա, այսպես ասած, մի քանի տարի առաջ կարող ենք ինչ-որ նամակները փոստերի միջոցով ուղարկել ու սպասել մի քանի օր, միջև հասնի հասցեատիրոջը, եւ համացանցերի ինչն է ամենալավը, որ կարող են ամենը մի քանի, այո, վարկյանում հասնել մեզ, չնայած որ այս համացանցային ինչ-որ հաղորդակցությունը նաեւ այսպես քաղաքական ձևով ասեմ պրովոկացիա կարող է պարունակել իր մեջ, ինչու համար, որովհետեւ կարող են անանուն այնպիսի նամակներ, այնպիսի էջերով ինչ որ հաղորդագրություններ ուղարկել, որ դրան կարող են ազդել ստացված այսպես հասցեատիրոջը, հոգեկան վիճակի վրա կարող են հասցնել նույնիսկ հիվանդագին ինչ որ։ Եվ գիտնականները երկու շաբաթ անընդհատ ինչ որ ուսումնասիրություններ են արել եւ պարզել են, որ պարզապես անհրաժեշտ չէ երկար ժամանակ ինչ որ համակարգչի մոտ նստել, որովհետեւ դա լուրջ խնդիրներ կարող է ունենալ մեր ինքնագիտակցության վրա, այսպես կարող են կտրվել աշխարից եւ մի ուրիշ աշխարհ տեղափոխվելով մեր հոգեկան աշխարհը պարզապես խախտել իրար։ Ստացել մի նոր ուրույն աշխարհ։ Եվ նշել ենք քաղաքականությունը, իհարկե նաև պետք է նշել եւ չմոռանալ, որ հենց համացանցերի միջոցով հեղափոխություն է եղել։ Արաբական գարունը, չէ՞, խմբերը ստեղծեցին եւ կազմակերպեցին եւ այդ ամբողջ այդ վարակը, որ այսպես սկսվեց, ամերիկայում ու հրահարված,
բոլոր դա եղավ համացանցի միջոցով։ Եվ նաև պետք է նշել, որ շատ հասարակականություն տիրում Facebook-ում եւ սոցիալական ցանցերում, որտեղ կարծես այսպես էթնոսները իրար դեմ պայքարում են եւ իրար միս են ուտում։ Ամեն դեպքում թող որ սոցիալական ցանցերը մեր կյանքում բերեն խաղաղություն եւ բարի լուրեր, ուրախ լուրեր, եւ կարողանանք զերծ մնալ վատ լուրերից, որովհետեւ դրանք իսկապես քայքայում են մեր կյանքը։ Ընկերներից մեկը մի բան ասեց, հավատում եմ, որ դա այդպես է։ Ասում ինչու են առաջ մարդիկ ավելի առողջ երկար ապրում, որովհետև չկա համացանց եւ վատ լուրեր անթա չեն ստանում։ Իսկ մենք անթա վատ լուրեր ենք ստանում եւ դա կամա եւ ակամա գուցե չեն գիտակցում, բայց դա մեր նյարդային համակարգի, մեր առողջության վրա դրանք կարող են ազդեցություն ունենալ։ Եվ հատուկ այն ինչ որ նամակներ կարող են ուղարկվել տվյալ հասցեատերոջը, որպեսզի այսպես հունից հանել, իսկ դրա համար պարզապես պետք է ուշադրություն չդարձնել եւ մեկը ինչ որ կոճակի միջոցով անջատել եւ չկարդալ, որպեսզի լինենք ավելի բարձր տրամադրությամբ եւ չունենանք ինչ որ։ Ինչու՞ մեկին հանել ես հունից նամակով։ Ես չեմ, բայց ինձ այդ կա։ Հաջորդ անգամ այդ դեպքում ուրախ առիթով հանդիպենք եւ միշտ արդեն ասած որ այդպիսի բաները չկան։ Իսկ այժմ մենք ընդմիջվենք, պետք է դիտենք Անի պատրաստած տեսանյութը, որից դու վերադառնանք։ Սիրելի հեռուստադիտողներ, եկավ այն պահը, երբ մեր շատ սիրելի գործընկերուհիներից մեկը պետք է միանա մեզ եւ նա ոչ ավել, ոչ պակաս Գայանեն է, ողջույն Գայանե, ինչպե՞ս ես։ Ողջույն, շատ լավ եմ, այսքան գեղեցիկ ներկայացնելուց հետո։ Անհնարին շատ ուրախ եմ, որ դու ինչպես այսպես սկսում են, այդպես էլ նույն տոնի վրա կարողանում ես շարունակել Գայանե։ Իհարկե, չէ՞ որ մենք կոլեգաներ ենք։ Ձգնում եմ թատերական արվեստ, այո։ Իհարկե։ Երևի դու իհարկե գլխի ընկար, որովհետև դու նույնպես նման մեթոդների ես դիմում։ Եվ հաճախ թեկուսես դրասաններին պարգևատրում են այն ժամանակ դափնեփսակներով, այո, բայց հիմնականում օլիմպիական հաղթողներին, եւ գիտեմ, որ դափնեփսակին է, այսպես տրամաբանական ուզում ասում անեմ, որ քեզ համար հեշտ դիսել դափնեփսակի մասին զրուցելը։ Ինչ ենք այսօր։ Շատ ճիշտ ես անում, Էդգար ջան։ Երևի թե ես լեգենդից սկսեմ, որտեղ ասվում է, որ Օվիդիոսը իր Մետամորֆոզներում է գրել, որ հայտնի Ապոլոնը սիրահարվում է մարդկանցից մեկին, Դափնուն է սիրահարվում այդ գեղեցիկ աղջկան, եւ սխրագործություններ է գործում, կատարում, եւ մի անգամ օձին հաղթում է, եւ հաղթելուց հետո Սիրո Աստծուն ասում է. «Միթե դու մտադիր ես քո նետերով եւ աղեղով մրցակցել ինձ հետ, մեկը դա քո մոտ չի ստացվի»։ Եվ Սիրո Աստվածը շատ է վիրավորվում, նա ձգում է երկու նետ իր գեղեցիկ աղեղով, մեկը սեր առաջացնող, իսկ մյուսը սեր սպանող, որը սեր առաջացնողն էր կպնում է Ապոլոնին, իսկ որը որ սեր սպանողն է կպնում է ցավոք սրտի Դափնուն, եւ Դափնին սկսում է ամեն օր խուսափել Ապոլոնից առավել քան նախորդ օրը, եւ տեսնելով որ ոչինչ իր մոտ չի ստացվում, Ապոլոնի սերը ուժեղ է, նա խնդրում է իր ծնողներին, որպեսզի իր կերպարը փոխեն, կերպարանափոխություն կատարեն, եւ ծնողները ասում են, որ պետք է քեզ սարքել Դափնու թուփ։ Ինչ հատաժան է, դրա համար լայ մինչև այսօր շատերը նետվում են, նետահարվում են այդ սեր առաջացնողից, իսկ դիմացինը սերը սպանողից, եւ այսպես չեն կարողանում իր յոլա գնալ եւ հասնել։ Եվ ասեմ, որ Ապոլոնը ի հիշատակ Դափնու միշտ իր գլխին Դափնու պսակ էր կրում։ Եվ հաճախ նկարները տեսնում ենք, շատ հաճախ հին հռոմեական կայսրները հենց այդպեսի դափնու պսակներ էին։ Իհարկե, դա գալիս է այդ լեգենդից։ Եվ դրա համար հետագայում օլիմպիական հերոսներին նույնպես հույները իրենց այդ գեղեցիկ դափնու ճյուղերով էին զարդարում, եւ մինչեւ որս այդ գեղեցիկ ավանդույթը եկել է, հասել է մեզ։ Սակայն պետք է նշել, որ այդ ավանդույթից բացի պետք է հասկանալ, որ Դափնու տերևները ունեն նաև շատ առողջարար հատկություններ, ինչպես նաև իհարկե հակացումներ, որոնց նույնպես կանդրադառնամ։ Եվ պահածոյի դեպքում էլ չէ՞ հիմնականում անպայման օգտագործվում է Դափնու տերևները, որ հայերենում ասում են լավրոյ լիստ։
Եվ ոչ միայն պահածոներում, շատ հետաքրքիր ուտեստներին այն մի ուրիշ համ է տալիս, դա կարող ենք ինձ թվում է փաստենք բոլորս, եւ ասեմ, որ այն առողջարար է այն առումով, որ նյութափոխանակությունը եւ վարսողությունը լավացնում է, ինչպես նաեւ թույլ չի տալիս, որպեսզի ուռուցքային ինչ որ պրոցեսներ լինեն մարդկանց օրգանիզմում։ Կարողանում է իր B, C եւ A խմբի վիտամինների օգնությամբ ամբողջովին ամրացնել օրգանիզմը, ոչ միայն տարբեր օրգաններ, այլ օրգանիզմը ամբողջովին է ամրացնում, եւ կրկին կուզենամ անդրադառնալ հենց այս եղանակի համար կարելի է օգտագործել թերևս թափնու տերևները մի փոքր հաճախակի, որպեսզի C վիտամինը միշտ տեղում լինի, որ խուսափենք վիրուսներից։ Հանդիսանում է նաեւ հակասրկային եւ հակաբակտերիալ բակտերիալ, ինչպես նաև հակաօքսիդանտ է այն հանդիսանում։ Մի խոսքով շատ հետաքրքիր եւ բազում լավ հատկանիշներ ունի թափնու տերևը, մանավանդ շաքարային դիաբետով հիվանդ մարդկանց համար շատ առողջարար է։ Իսկ հակացումների մասին նույնպես կցանկանայի խոսել, պետք է մի փոքր սահմանափակել հղի եւ կերակրող կանանց ճաշացանկում, նաեւ սրտի երիկամների, նաեւ հյարթի հետ կապված հիվանդություններ ունեցող մարդկանց նույնպես պետք է այդ սահմանափաշանը մի փոքր ընդգծվի։ Շատ շնորհակալություն, եւ եթե չեմ սխալվում, նաեւ լաուրիատ բառը, եթե կարող եմ ասել, հենց այդտեղից է դրանից է առաջացել։ Պետք է իհարկե հակացումներից, այսպես ասած, օգտվել խուսափելով դրանից, սակայն պետք է նշել, որ վերջի վերջո այն հաղթանակ խորհրդանշող, այո, բույս է։ Շնորհակալություն Սիլիգանային, իսկ այժմ մենք պետք է ընդմիջվենք տեսահոլովակով, որից հետո կդիմավորենք մեր հյուրին, մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն տաղավարում ենք, հյուրասրահում ունենք շատ հետաքրքիր հյուր, և ասեմ, որ նա Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի և Հայաստանի կին ձեռներեցների ցանցի հիմնադիր նախագահն է, Լիլի Դասատրյանին ենք դիմավորել, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Տրամադրությունը։ Արտակարգ։ Վարազդ Սիլիվան ճանապարհին դժվարություններ չեղան, նորմալ տեղ հասակ։ Բացարձակ, սա սովորական ճանապարհ է, որով հաճախակի անցնում ենք։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու համար, և այսպես սկսենք մեր հաճելի հետաքրքիր թեմաներից մեկով, ինչպես եք արթնանում և ինչպես եք օրը սկսում։ Ասեմ, որ միշտ արթուն եմ, օրը սկսում եմ իհարկե առավոտյան բարի լույսով, ընտանիքի անդամներին և երեխաներին դպրոց ճանապարհելով բնականաբար, որից հետո արդեն իմ գործերն են սկսվում։ Եվ գնանք արդեն գործերին, երբ առաջացավ գաղափարը այս ասոցիացիաների և ինչպես կազմավորվեց։ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան ստեղծվել է 2004 թվականին որպես հասարակական կազմակերպություն, նպատակը խրախուսել մեր երկրում կանանց դերի բարձրացումը և իհարկե նպաստել մեր երկրի զարգացմանը կանանց ներուժը օգտագործելով զարգացման գործում երկրի։ Ինչպես առաջացավ գաղափարը, 2003-2004 թվականներին, երբ հաճախակի նաև ճամփորդում էի և լինում էի Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում, ցավոք սրտի բախվեցի այն իրավիճակի հետ, որ կանայք երիտասարդ աղջիկները հատկապես ակտիվ մասնակցություն չունեին հասարակական գործընթացների մեջ։ Իհարկե այդ ժամանակ և հիմա վիճակը բավականին փոխվել է, և այդտեղից եկավ գաղափարը համակիրներով, կարիքը տեսնելով ստեղծել նման կազմակերպություն, որը կզբաղվի երիտասարդ աղջիկների և կանանց այն ժամանակ, իսկ հիմա մենք նաև տարիքային սահմանափակում չունենք և զբաղվում ենք ընդհանրապես կանանց հիմնախնդիրների լուծմամբ համապատասխան ոլորտներում։ Այս կառույցի միջոցով հնարավորություն տալ նրանց ինքնակրթվելու, նաև իրազեկման բարձրացման միջոցով նպաստել, որպեսզի երկրի համար իսկապես լիիրավ քաղաքացիներ դառնան։ Հրաշալի է։ Իսկ այ դուք որպես նախագահ հենց հիմնադիր, ինչպես եք վերաբերվում կին և տղամարդու համատեղ աշխատանքին։ Շատ նորմալ և լավ, և կարող եմ նույնիսկ օրինակ բերել, որ հաճախ եմ ես նաև բերում տարբեր համայնքներում, մարզերում, մեր շահառուների և գործընկերների համար, նաև բնակչության համար։ Պատկերացրեք, որ ընտանիքում
նույն եթե խոսում ենք կնոջ աշխատանքի մասին, կինը ոչինչ չանի եւ տղամարդը նաեւ ընտանիքի հոգսերը հոգա եւ ամեն ինչ ինքը անի, հա։ Մենք բոլորս ընտանիքներում ունենք մի տեսակ աշխատանքի բաժանում, չէ՞։ Յուրաքանչյուրը գիտի, թե ինքը ինչ է անում ընտանիքի ներսում։ Մեկը կերակուրն է պատրաստում, մյուսը բերում է սնունդը, տարբեր մեկը սովորում է, երեկոյան դասերն է պատասխանում ծնողներին, յուրաքանչյուրը ունի իր ֆունկցիան ընտանիքում։ Հիմա ես դիտարկում եմ, եւ մեր կառույցը, հասարակությունը դիտարկում է որպես մեծ ընտանիք, որտեղ ցավոք սրտի, երբ որ կինը չի աշխատում կամ չունի իր մասնակցության բաժինը, ստացվում է, որ այդ մեծ ընտանիքում մեր ինքը, հա, չունի, պարզապես չեզոք վիճակում է գտնվում, մասնակցություն չունի եւ բնականաբար այդ հասարակությունը առողջ լինել չի կարող, ինչպեսին որ մենք ենք ցավոք սրտի։ Եվ մեզ համար նաև դա է կարևոր, կոտրել այդ կարծրատիպը, որ եթե կինը աշխատում է, նշանակում է ընտանիքը ամուր չէ, ընտանիքը լավը չէ, կայուն չէ եւ այլն եւ այլն։ Եթե կինը ընդհակառակ աշխատում է եւ կա այդտեղ հասկանալու մոտեցում, հասկացվածություն, բնականաբար պետք է գիտակցել, որ կնոջ աշխատանքը, ինչպես որ տղամարդու աշխատանքը, առաջին հերթին օգնում է ընտանիքին։ Ընտանիքը եղավ կայուն եւ բարեկեցիկ, բնականաբար մեր հասարակությունն է լինում է ավելի կայուն ու բարեկեցիկ, նաեւ այդ թվում ընտանիքը, բնականաբար շատ նորմալ ենք վերաբերվում։ Ամենամեծ խնդիրը այս տարիների ընթացքում, որ հանդիպել եք եւ ինչպես եք օգնում մարդկանց դուրս գալ իրավիճակից։ Որպես հասարակական կազմակերպություն նշեմ, որ մենք կարիքից ելնելով 2011 թվականին նաև հիմնեցինք կանանց ձեռներեցության ցանցը, կին ձեռներեցների ցանցը, եւ ավելի շատ մենք այսօր արդեն կենտրոնացած ենք այնպիսի ծրագրերի վրա եւ այն նպատակի վրա, որը խրախուսում է մեր երկրում կանանց ձեռներեցության զարգացումը, քանի որ մենք գիտակցում ենք, որ եթե ընդհանրապես կինը տնտեսապես կայուն լինի, ընտանիքն էլ կլինի տնտեսապես կայուն, եւ դա կբերի Հայաստանի հասարակության զարգացման առաջին հերթին, եւ այսօր բոլորը շատ են խոսում կանանց որոշումների կայացման գործընթացում մասնակցության բարձրացման մասին, այդ ամենը նաեւ կբերի դրան, որ իսկապես կիրթ տնտեսապես կայուն կինը կունենա իր տեղը որոշումների կայացման գործընթացին, ինչը այսօր ցավոք սրտի դարձյալ մեծ չափով չէ։ Սա մեր ընդհանուր սխեման է եւ քայլերի հերթականությունն է, որ մենք փորձում ենք իրենց տնտեսապես ակտիվացնելու եւ կայացնելու միջոցով հասնել, որպես իսկապես լիիրավ, լիարժեք քաղաքացի նաեւ մյուս ոլորտներում դրսեւորման բարձրացման մասով։ Խնդիրների մասով իհարկե այսօր կարող եմ նշել մի շարք խնդիրներ, բազմաթիվ նաև կասեի խնդիրներ, բայց կուզենայի առանձնացնել առաջինը՝ իրազեկվածության պակասը ինչ որ առումով։ Նույն եթե ինչից իրազեկվում։ Նույն եթե մենք խոսում ենք կանանց ձեռներեցության մասին, ապա շատ կանայք մի կողմից իրազեկված չեն, որ կարող են զբաղվել ձեռներեցությամբ եւ կունենան աջակիցներ իրենց կողքին, իդեմս տարբեր կառույցների, այդ թվում նաեւ մեր կառույցի, որովհետեւ մենք ելենք աջակցում շատ հաճախ, մասնավորապես Լոռու մարզում մենք իրականացնում ենք ծրագիր, որի մասին կխոսեմ դարձյալ, եւ բացի դրանից կան նաեւ այլ կազմակերպություններ, այդ թվում եւ պետական եւ միջազգային կառույցներ, ովքեր կանանց ձեռներեցության զարգացման ուղղությամբ շատ լուրջ ծրագրեր են անում երկրում, բայց իրազեկվածության բացակայությունը կամ պակասը թույլ չի տալիս, որ այդ մարդիկ խրախուսվելով կամ իմանալով դրա մասին քայլեր ձեռնարկեն եւ զբաղվեն։ Սա մեկ պատճառ եւ խնդիր։ Երկրորդը կարող եմ նշել ինչ որտեղ ինքնավստահության պակասը, որ կողքից կարող են խորհուրդ տալ, դա քո գործը չէ, ինչպես նշեցիք, կնոջ գործ չէ, ամոթ է, որ դու աշխատես, պաչեն ասի ամուսինըդ աշխատում է, պատիվ չի բերի, որ կինը, հա, այսպեսի բաներ կան հաճախ։ Այո, մշակութային խնդիր է, եւ այստեղ հասարակական կարծիքն է, որ ինչ որտեղ նաեւ խոչընդոտում է։ Հասարակական կարծիքը, որ կինը իսկապես ընտանիքը լավն է, եթե կինը չի աշխատում, հա, կամ չի զբաղվում բիզնեսով։ Սրանք արդեն վաղուց հնացած թույլ տրվի ասել մոտեցումներ են եւ կարծիքներ են, որոնցով գոնե մեզ նման պետությունը պետք է արդեն չառաջնորդվի, եթե ուզում է զարգացում ունենալ։ Եվ դրա համար մենք նաեւ փորձում ենք կոտրել այս կարծրատիպը, որ ընդհակառակը նույնիսկ կինը բիզնեսում շատ հաջողակ կարող է լինել, որովհետեւ բարեխիղճ է, պարտաճանաչ է, որովհետև ոչ միայն մտածում է զուտ շահույթ ստանալու մասին, այլև իր շահույթի մի, նույնիսկ չասեմ, այո, զգալի մաս
եւ կրեատիվ է եւ կարող է ներդնել բարեգործության համար, սոցիալական ծրագրերի համար, աջակցել տարբեր ոլորտներին։ Եվ սա շատ կարևոր մոտեցում է։ Ու մենք խրախուսում ենք կանանց ձեռներեցության զարգացումը։ Կոնկրետ ձեռներեցության մեջ կինը ինչ խոչընդոտների է հանդիպում, որ տղամարդը չի հանդիպում։ Հասկանալի մնացած բոլոր խնդիրները։ Շատ դժվար է առանձնացնել խնդիրները, խոչընդոտները, որոնց միայն կինն է հանդիպում, որովհետև բիզնեսի մեջ, ձեռներեցության մեջ կոնկրետ խնդիրները նույնն են, կին կամ տղամարդ չկա։ Նույնիսկ ասեմ, մենք այս օրերին ունեինք քննարկումներ, որտեղ նույն կին ձեռներեցները խոսում էին եւ նշում էին այսպիսի ձևակերպում, որ բիզնեսը կին կամ տղամարդ չի ճանաչում։ Իսկապես օրենքները բոլորի համար նույնն են եւ նշանակություն չունի, հա, թե գործ իրականացնողը կին է, թե տղամարդ է։ Բայց իհարկե կնոջ համար ավելի բարդ է, ինչպես նշեցի, առաջինը հասարակական կարծիքի արկայության դեպքում, երկրորդը ինչ որտեղ նաև իրազեկումը, որ նշեցի, դրա պակասը, որ հատուկ կան ծրագրեր, որոնք կանանց ձեռներեցությունն են խրախուսում, եւ դա շատ ավելի շահավետ է կնոջ համար, որպես ձեռներեցությամբ զբաղվող էակ, բնականաբար, որ կարող է զբաղվել, եւ իհարկե շատ կարեւոր է նաեւ մրցակցության, իրական մրցակցության արկայությունը, որը ցավոք սրտի էլի մեր կին ձեռներեցները բախվում են։ Տղամարդկանց համար ավելի հասանելի դաշտեր կան, ավելի հասանելի շուկաներ կան, հարաբերությունների եւ այո ձևեր կան, որոնք հասանելի չեն կնոջը, եւ կինը շատ դեպքերում թույլ չի տա իրեն այդ ճանապարհներով գնալու, դրա համար ավելի այսօր բարթանում է աշխատանքը։ Բայց իհարկե հարցերը լուծում կարող է գտնել, եթե իսկապես իրազեկվածությունը եւ այդ քաղաքացիական գիտակցությունը բարձրանա ոչ միայն կանանց մոտ, այլեւ ամբողջ հասարակության մոտ։ Հայկին ձեռներեցների միջազգային օրն է կայացել, ինչպես արդեն իմացա, ինչպիսի միջոցառումներ են կազմակերպվում, մի փոքր դրանից էլ խոսենք։ 2014 թվականին ՄԱԿ-ը ընդունել է որոշում եւ արդեն երկրորդ տարին է, ինչ նոյեմբերի 19-ը նշվում է որպես կանանց ձեռներեցության միջազգային օր։ Այս տարի առաջին անգամ այդ շարժմանը միացավ նաեւ Հայաստանը այն 150-ից ավելի երկրների շարքին, որոնք նշում են այս օրը։ Եվ փաստորեն սա լավ հնարավորություն է հերթական անգամ երկրի մակարդակում բարձրացնելու կանանց ձեռներեցության կարևորության հարցը, խոսելու դրա ինչու՞ չէ նաև խնդիրների մասին, խոչընդոտների մասին, ինչպես նաև մենք ենք հիմա այստեղ անում, եւ դրան գումարած նաև խրախուսել կանանց զբաղվելու ձեռներեցությամբ ու ոգևորելու, ովքեր արդեն զբաղվում են։ Եվ նոյեմբերի 19-ին մենք որպես կազմակերպություն, որ նաև պատիվ ունենք այդ շարժումը եւ այդ օրը մեր երկրում նշելու եւ կազմակերպելու, կոորդինացնելու, մենք այս շաբաթվա ընթացքում, ամբողջ նկատի ունեմ նոյեմբերի 16-ից 22-ի շաբաթը, որը ներառում է նաեւ նոյեմբերի 19-ը, ամբողջ շաբաթը նվիրեցինք կանանց ձեռներեցությանը, եւ այս շաբաթի ընթացքում մի շարք միջոցառումներ կազմակերպեցինք, եւ ինձ համար նաեւ պատիվ էր, որ այդ համաշխարհային կազմակոմիտեի կողմից որպես երկրի այսպես կոչված կանանց ձեռներեցության օրվա դեսպան յուրաքանչյուր երկիր ուներ մեկ անհատ, ով այդ օրը ինքներ կրում այդ տիտղոսը, այսպես կոչված կոչումը, եւ ինքներ պատասխանատու երկրում միջոցառումներ իրականացնելու համար իրենք ընտրել էին ինձ, եւ մեր կառույցն էլ բնականաբար կոորդինացնում էր այդ ամբողջ աշխատանքը։ Ըստ ձեզ կնոջ մոդելը, հայ կնոջ մոդելը ընտանիքում օրինակը ինչպեսին պետք է լինի հայ կինը։ Պետք է լինի կիրթ, մտածող, բարեխիղճ, ոչ էգոիստ կասեի, ինչ իմաստով։ Մեր կանայք շատ հաճախ մի քիչ ծայրահեղ են տարբեր առումներով։ Հաճելի էր լսել։ Կարող են ասել, ենթադրենք, ես իմ ընտանիքը այնքան շատ եմ սիրում, կամ իմ երեխաներին այնքան շատ եմ սիրում, ավելի լավ է այս պահին իմ վերջին գումարը տամ երեխաս, անի այն ինչ որ ինքն է ուզում, ոչինչ, ես իմ առողջությանը կհետևեմ 1 ամիս հետո, 2 ամիս հետո, 1 տարի հետո, ու շատ հաճախ դանակը ոսկորին է հասնում։ Մենք ունենք բազմաթիվ հազարավոր նման օրինակներ, որոնց հետ նաև մենք ենք առաջում ցավոք սրտի։ Այս մասով կինը պետք է իսկապես լինի, չգիտեմ, կասեմ էգոիստ, թե ոչ էգոիստ, որովհետև նայած որ կողմից ենք նայում, բայց եթե նույն կինը իսկապես սիրում է իր ընտանիքը եւ իր երեխային շատ մեծ չափով, ապա ինքը առաջին հերթին պետք է հոգտանի նաեւ հենց իր մասին, որովհետև եթե իրեն կորցնեն,
կամ ինքը տուժի, բնականաբար հենց նույն երեխաները առաջին հերթին պետք է շատ տուժեն։ Եվ չի կարելի ասել, որ ես իմ երեխային այնքան շատ եմ սիրում, որ ավելի լավ է թեկուզ իր հաճույքները այսօր բավարարեմ, իրեն ուսման տամ, չգիտեմ, ինչ ուզում է ինքը անեմ, ոչինչ, գումար այսօր չկա, երբ որ կունենամ կհետևեմ իմ առողջությանը։ Սա այս տեսակետից, մյուս տեսակետից, որ նույն կանայք, եթե դուք էլ հարց տվեցիք աշխատել կամ չաշխատելու մասին, ասում են, ես իմ երեխային այնքան շատ եմ սիրում, որ չեմ աշխատի և կնստեմ տանը, որպեսզի հոգ տանեմ ամբողջովին իր մասին։ Սա ևս ինձ համար անկեղծ ասած ընդունելի տարբերակ չէ, որովհետև ինձ համար, որպես հայկին կամ հայ մայր, իհարկե ես ունեմ իմ սեփական երեխաները, որ ես եմ ուզիս աշխարհ բերել, բայց մեծ հաշվով նշանակություն չունի իմ երեխան, իմ ազգականի երեխան, հարևանի երեխան, հա, բոլոր երեխաներին մայրը սիրում է, չէ, կինը սիրում է, և ես չեմ կարող իմ երեխաներին դաստիարակել, պահել, փայփայել, չգիտեմ, այնպիսի իրավիճակում, որ իրենք լինեն ամեն ինչով կատարյալ և ոչինչի կարիք չունենան, բայց այդ երեխաները, երբ որ դուրս գան հասարակության մեջ, հաստատ կբախվեն տարբեր խնդիրների, որովհետև այդ հասարակության մեջ կան տարբեր ձևով դաստիարակված երեխաներ։ Ու ես իմ առջև խնդիր ունեմ դրված, անձամբ ինձ համար եմ նաև ասում, որ ոչ թե ես միայն իմ երեխաների մասին այս մասով հոգ տանեմ, այլև հասարակության մասին, որպեսզի վաղը, երբ որ իմ երեխաները մուտք գործեն այդ հասարակություն, իրենք չապրեն ինչ-որ նաև այսպես շոկ ասեմ, հա, կամ չհիասթափվեն, որ հասարակությունը ևս լինի այնպիսի բարեխիղճ, մտածող, հոգատար, ինչպիսին, որ ես կուզենամ իմ երեխաները լինեն։ Եվ ես չեմ կարող այս տարբերությունը տեսնեմ, սա ընդհանուր նաև մեր կազմակերպության մոտեցումն է, որ դրա համար եմ ասում, որ եթե ես իսկապես կամ կինը, ես ասելով նկատի ունեմ Հայաստանում կին, հա, եթե մենք իսկապես մեր ընտանիքները սիրում ենք, մենք չենք կարող իզոլացվել, կտրվել ամբողջ հասարակությունից ու մենք դառնանք շատ լավը, մի կղզյակ, բայց վաղը մյուս օր դուրս ենք գալու և հանդիպենք բազմաթիվ խոչընդոտների։ Այդ խոչընդոտները պետք է նաև այսօր փորձենք լուծել նաև մեր մասնակցությամբ։ Եվ էստեղ է, որ հենց կինը նստելով տանը կամ չաշխատելով խնդիրներ չի լուծում հաստատ։ Նույնիսկ ստեղծում է ավելի շատ, կարող եմ ասել։ Քիչ առաջ խոսեցինք ծայրահեղություններից և հետարքիր է շատ հրաշալի աշխատանքին տանում այն կինը, որ իրավունքները ոտնահարված են դուրս բերեք, բայց արդյոք չկա մյուս ծայրահեղությունը, երբ որ կինը արդեն գիտի իր իրավունքները, բայց կարող է ազատությունը որոշակի լավ չհասկան, լավ չընկալել և չարաշալ իր իրավունքները և սահմաններ դրվի, այսինքն մյուս կողմի կանացի նաև աշխատանք տարի կա նման տենդենց։ Ասեմ, որ մենք իրավունքների պաշտպանությամբ որպես այդպիսին հատուկ չենք զբաղվում, պարզապես մենք տալիս ենք համապատասխան իրազեկվածություն, գիտելիքներ, նաև հմտություններ, որպեսզի կինը տարբեր ոլորտներում, մասնավորապես ձեռներեցության մեջ, կարողանա ինքնադրսևորվել, ընդհուպ մինչև լոռու մարզում մենք ծրագիրը, որ իրականացնում ենք, կանանց սոցիալ-տնտեսական հզորացում, և շուրջ 3 տարի է, որ այդ ծրագիրը իրականացնում ենք, նպատակը դարձյալ դա է, կնոջը հզորացնելու, գիտելիքները շատացնելու միջոցով հնարավորություն տալ նրան ոտքի կանգնել ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու միջոցով և ոտքի հանել իր ընտանիքը ու ինչու չէ, նաև իր համայնքը և մեր պետությունը, փոքրիկ-փոքրիկ, հա, չմոռանանք, որ ծովը կաթիլներից է բաղկացած, սա է մեր մոտեցումը։ Եվ սա իսկապես շատ կարևոր ծրագիր է, և ճիշտ ասած ես կուզենամ առիթից օգտվելով նաև շնորհակալություն հայտնել բոլոր այն գործընկերներին, կառույցներին, այդ թվում միջազգային կառույցներին, որոնք մեր երկրում, աշխարհում կան հարյուրավոր երկրներ, հա, միայն Հայաստանը չէ, և ինչու ոչ մեկ այլ երկիր, այլ Հայաստանին պատրաստ են օգնել հատկապես նման ծրագրեր, տնտեսական կայունացման բերող ծրագրեր իրականացնելու համար, որի տակ հստակ իսկապես շոշափելի արդյունքներ կան։ Այս ծրագիրը մասնավորապես աջակցություն է ստանում Եվրամիության կողմից, և պետք է նաև այստեղ իրազեկման հարցով նշեմ, որ միջազգային կառույցները, իդեմս Եվրամիության, որը մեր երկրում 100-ից ավելի ծրագրեր է իրականացնում, ցավոք սրտի շատ շատերը դրա մասին չգիտեն։ Սա էլ մեծ խնդիր է իհարկե, բայց որի մասով մենք աշխատում ենք։ Հիմա ինչ վերաբերում է նաև, ինչպես կարելի է նաև հետո սանձել այսպես կոչված մասնակցությունը կամ ակտիվությունը, նման խնդիր չկա, եթե ամեն ինչ իսկապես նորից դրվում է առողջ ու ճիշտ հիմքերի վրա, որովհետև
հասարակության մեջ կինը եւ տղամարդը ըստ էության հավասար իրավունքներ ունեն եւ հավասար ձևով պետք է դրսեւորվեն։ Այսօր կինը տարբեր ոլորտներում, նույն ձեռներեցության ոլորտում կամ նույն որոշումների կայացման ոլորտում չունի համապատասխան մասնակցություն։ Մեր խնդիրն է ոչ միայն կնոջը ակտիվացնելու, հզորացնելու, գիտելիքները ավելացնելու միջոցով գալ հասնել դրան, եւ մի տեսակ արդյունքում դա այդքան էլ չի հաջողի ոչ ոքին, եթե չլինի հակառակ ինչ-որ առումով մոտեցումը եւ նույն ժամանակ աշխատանք տանել հասարակության տղամարդկային հատվածի հետ, բարձրացնելու նաև այս մասով գիտելիքները եւ ինչու՞ չէ իրազեկումը ու գիտակցությունը, որ նույն կնոջ մասնակցությունը այս ոլորտներին հենց իրենց օգտից է խոսում։ Հա, հիմա կարծում եմ նույն տղամարդիկ ուրախ կլինեն, եթե ամբողջ ընտանիքի բերը ընկած չլինի միայն իրենց վրա, այլ կիսվի։ Նույնը հասարակության մեջ։ Կանայք այսօր պատրաստ են կիսելու այդ բերը, մնում է կանայք ավելի շատ ուզեն դրա դա այդպես անել, լինեն ինքնավստահ, իսկ տղամարդիկ էլ գիտակցեն, որ իսկապես դրանից կշահի առաջինը իրենց ընտանիքը եւ հասարակությունը։ Այո։ Լիլիթ, մենք էլ ձեզանից ենք ուզում շնորհակալություն հայտնել այս հաճելի հետաքրքիր հարցազրույցի համար։ Կարելի անընդհատ լսել այս խնդիրների մասին, եւ քանի որ մեր ժամանակը սուղ է, այսպես եթե տրամադրում ենք ձեզ ձեր բարմաղթանքները։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Ես առիթից ուզում եմ դարձյալ օգտվել եւ շնորհակալություն հայտնել ձեզ, իդեմս ձեզ, մեր երկրում գործող բոլոր զանգվածային լրատվամիջոցներին, որովհետեւ հավատացեք, ես չէ որ ձեզ պետք է ասեմ, բայց զանգվածային լրատվամիջոցների գործառույթը այսօր շատ կարեւոր է ու միևնույն ժամանակ պատասխանատու։ Նույն հասարակական կարծրատիպերից ենք մենք խոսում, հասարակական կարծիքից, դա կարելի է կոտրել կամ պահպանել կամ փոխել կամ չփոխել նույն զանգվածային լրատվամիջոցների միջոցով նաեւ։ Այսինքն ձեր ֆունկցիան այստեղ շատ մեծ է ու այն փոփոխությունը, որ մենք այսօր արդեն ունենք, մենք չենք կարող Հայաստանի իհարկե այսօր համեմատել 5 տարի առաջվա հետ, 10 տարի առաջվա հետ կամ նույն կանանց դերը, հա։ Այստեղ էլի ձեր շատ մեծ ներդրումը կա ու ամենամեծը ձեր ներդրումն է, եթե դա չլիներ, հաստատ ոչ մի արդյունքի չենք հասնի ու հիմա էլ չենք հասնի, եթե դա չլինի։ Դրա համար ձեզ շնորհակալություն, որովհետև վստահ եմ, որ դուք էլ իդեմս այս մեծ դաշտի, հա, որ մեր երկրում կա, 4-րդ իշխանությունը, դուք իսկապես շատ մեծ գործ ունեք դեռևս անելու մեր երկրում զարգացման համար։ Իմ մաղթանքն էլ բոլորին, իհարկե անխտիր նաև սեռից այս դեպքում կասեի, իսկապես բոլոր Հայաստանի քաղաքացիները, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները իհարկե ունեն այդ երազանքը կամ այդ նպատակը, չէ՞, ունենալ ավելի լավ երկիր եւ ունենալ ավելի քիչ հոգս։ Հիմա կանայք կարող են այդ հոգսը թեթևացնել եւ կարող են օգնել, որպեսզի երկիրը իսկապես շատ ավելի լավը լինի։ Պարզապես պետք է համատեղ հասարակությունը, կին տղամարդ միասին, ներառելով կանանց ներուժը, որը շատ մեծ է երկրում, այս նպատակին ծառայեցնել։ Մեր գործերին հաջողություն։ Մաղթում ձեզ հաջողություն, իսկապես թող որ յուրաքանչյուր ծրագիր հաջողությամբ պսակվի, շնորհակալություն կրկին անգամ մեր տաղավարը այսպես գեղեցիկ մտքերով հագեցնելու համար։ Շատ շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ սիրելի հեռուստադիտողներ, որ մեր հյուրն էր Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիայի եւ Հայաստանի կին ձեռներեցների ցանցի հիմնադիր նախագահ Լիլիթ Ասադրյանը։ Դուք եք մնացեք մեզ հետ, սիրելի հեռուստադիտողներ, կարճատև դադարից հետո նորից կվերադառնանք տաղավար։ Հեռուստադիտողներ, մենք ճանապարհեցինք մեր հրաշալի հյուրին եւ ուզում ենք այժմ ներկայացնել շատ հետաքրքիր մտքեր Բեռնարդ Շոուից եւ այլ կերպ չէր կարող լինել Բեռնարդ Շոուի մտքերը, շատ սուր եւ շատ հետաքրքիր։ Դիպուկ, այո։ Դիպուկ։ Եվ ասում է, որ պարը դա հորիզոնական ցանկություն ուղղահայաց արտահայտումն է։ Մտերիմների հանդեպ ամենամեծ սխալ ի ողբերգությունը դատելություն չէ, դա անտարբերությունն է, ահա սա է անմարտության, անմարտկայության գագաթնակետը։ Ասում է, որ ատելությունը վախկոտի վրեժն է իր զգացած վախի համար։ Կարողանալ դիմանալ միայնությանը եւ դրանից հաճույք ստանալ, դա մեծագույն նվեր է։ Իսկ ահա իդեալական ամուսինը դա այն տղամարդն է, ով գտնում է, որ նա ունի իդեալական կին։ Եվ այս միտքը շատ-շատ ինձ ուղղակի դուր եկավ, մենք իրավունք չունենք օգտագործել երջանկություն չարտադրելով այն։
Այսինքն, եթե ուզենք երջանիկ լինել, պարտադիր պետք է նաև երջանիկ ասենք մարդկանց։ Ամուսնությունը դա ձնակույտ է, որ երիտասարդ տղան և աղջիկը թափում են իրենց գլխին մի փոքրիկ ծաղի քարելու պատճառով։ Երբեմն պետք է ծիծաղեցնել մարդկանց, որպեսզի նրանց ցրեք ձեզ կախելու մտքից։ Յուրաքանչյուր բարդ իրավիճակի մեջ պարզապես ավելացրեք հումոր։ Սա մի քիչ հաջորդնիկ մի քիչ սուր է, բայց իրականությանը մոտ։ Կյանքը կազմված է անբաններից, ովքեր ցանկանում են հարստանալ առանց աշխատելու, և հիմարներից, ովքեր միշտ աշխատում են առանց փողի։ Եվ ասում է, որ նա, ով գիտի, պարզապես անում է, տվյալ գործողությունը իսկ ով չգիտի, սովորեցնում է։ Այսինքն հակառակ իմաստն է, չէ՞։ Գալիս աշխատեք, իհարկե միտքս ուրիշ տեղ էր, հաջորդ մտքի վրա էր, բայց ձևական ասացի, հա, որ դու վաճիս։ Աշխատեք ստանալ այն, ինչ սիրում եք, հակառակ դեպքում ստիպված կլինեք սիրել այն, ինչ ստացել եք։ Այս այլ շատ հրաշալի միտքի արժեր, որ այս մտքի համար չլսեիք քեզանի ջան։ Եվ երկչապես մի քաղաքական մոտիվացիա դեմոկրատիան փուչիկ է, որը կախված է ձեր գլխի վերևում և ստիպում է ձեզ նայել իրեն, քանի դեռ ուրիշները մտնում են ձեր գրպանները։ Այսպիսի հետաքրքիր մտքեր Բերնարդ Շոուից, և դա բանական շարունակություն նույնպես հումորային է։ Վեց կադրեր են դիտում, որից հետո կվերադառնանք։ Սիրելի բարեկամներ, մենք մեր հաղորդման ամենակարևոր բաժնում ենք բուժիչ միջոցների մասին ենք ձեզ ներկայացնելու, և առաջինը, որ ուզում եմ ներկայացնել, դա հունական ընկույզի մասին է։ Ընկույզը փաստորեն սրտի համար կարևոր նախադրյալ է հանդիսանում, նրա պարբերաբար օգտագործումից հետո դուք հաճախակի զերծ կմնաք սրտանոթային հիվանդություններից։ 61 հետազոտություններից 21-ում հիշատակվում է հենց հունական ընկույզը, նրա օգտակարությունների մասին պարունակում է ամենակարևորը չհագեցած ճարպեր, սպիտակ ակուցներ, վիտամիններ, և նաև պարունակում է օմեգա 3 ճարպաթթուների բուսական ձևի զգալի քանակությունը, ինչը որ մեր օրգանիզմում ամենակարևոր այսպես բաղադրյալ միջոցն է հանդիսանում։ Հաջորդը շոկոլադի մասին ենք խոսում, բայց այս անգամ ոչ թե որպես օգտակար միջոց, այլ որպես վտանգավոր միջոց։ Այո, փաստորեն շոկոլադը ունի նաև իր վտանգները, իհարկե եթե դա չափաբաժնից շատ է օգտագործվում, չափից շատ է օգտագործվում, շոկոլադը հաճախ համատեն մարիխուանայի հետ, և սա լուրջ ճշմարտություն է իր մեջ պարունակում։ Փաստորեն հիմնական շոկոլադի բաղադրությունը կակաոն է, որում վանդանամիդ է պարունակում, այդ միկրոտարը նման է կաննաբինիոդի, հետազոտությունների համաձայն վանդանամինները կարող են նշանակալի ազդեցություն ունենալ ուղեղի գործունեության վրա, հատկապես այն հատվածի վրա, որոնք պատասխանատու են մեր ուղեղում սովորույթների առաջացման համար, և դրանք կարող են մեր մոտ կախվածություն առաջացնել։ Կակաոյի փոշին և շոկոլադ առողջության համար վտանգ է ներկայացնում միայն թե չափից մեծ քանակությամբ օգտագործելու դեպքում, ընդ որում այդ վտանգը իրենից ներկայացնում է ալերգիկ երևույթ և ոչ ռացիոնալ սննդի այլ հետևանքների առաջացումն է, ոչ թմրանյութային կախվածություն։ Հասկանալն է, որ պիտի միանգամից 30 կիլոգրամ շոկոլադ ուտենք, որպեսզի դա համարժեք լինի մարիխուանայի մեկ չափաբաժին։ Այսինքն ամեն դեպքում կախվածություն ունի, բայց այդքան շատ չէ։ Հնականում ալերգետիկ ձևով։ Այո, եթե վտանգ է դրսևորվում, դա ալերգիայի միջոցով է դրսևորվում։ Եվ ինձ թվում է մի տեսակ այդ հագեցած այդ պաշարը այդքան հնարավոր չի օգտագործել, ինչքան ուզում է լինի այդպես անընդհատ շոկոլադ օգտագործի մարդ։ Ամեն դեպքում ամենի չափի մեջ է գեղեցիկ, չէ՞, որպեսզի խնդիրներ չունենանք։ Շոկոլադը նաև ասում են օրհակա դեպրեսանտ է, բայց պետք է կախվածություն չունենալ, ինչպես մեր Անին Անի ջան, կախվածություն լավ բան չէ, ընդհանրապես լինի ինչ էր, որ ուզում էր լինի, պարտադիր չի, որ կոնկրետանում նշենք, բայց կախվածությունը լավ բան չէ, հատկապես շոկոլադից։ Սիրելիներ, մենք արդեն մեր հաղորդման վերջին բաժնում ենք, այս բաժինը նույնպես հաստատ համոզված եմ, որ ձեզ կհետաքրքրի, որովհետև չենք կարող չխոսել ձմռան ցրտից և չխոսել ներքին ջերմությունից, և ասեմ, թե ինչու են մարդիկ սիրահարվում այդ ներքին ջերմությունը, միշտ էլ ինձ թվում է յուրաքանչյուրիս անհրաժեշտ է։ Սիրելի բարեկամներ, եթե հանդիպում եք մի այնպիսի անձնավորության, ովքեր հաստատ այսպես համոզված են և ձեզ փորձում են բացատրել ինչ է սերը սիրահարվածությունը, ապա անպայման ասեմ, որ նրանցից հեռու մնացեք, որովհետև մինչև այժմ ոչ մի գիտնական դեռևս չի բացահայտել, թե դա ինչպես է ընթանում, երբ որ մարդիկ սկսում են հիվանդության հետ են համեմատում։ Այո, նաև բժիշկները ասում են, որ դա լուրջ հիվանդություն է, պահիտա կարող է առաջանում մարդու մոտ հոգեկան ինչ-որ հիվանդություն է, և հետո ասում է։ Այո, հիասթափություն է առաջ բերում, և հետևաբար նաև Ոչ հիվանդացել է։ Ոչ։ Հետպես հիվանդացել է։ Ոչ։ Ցանկություն չունեմ, Էդգար։ Եվ սիրելի բարեկամներ,
առաջ քաշեմ հենց առաջին վարկածը 1974 թվականին Դոնալդ Դաթոն եւ Արթուր Արոնը ստուգել են, թե ինչպես կապ է առաջանում, ինչպես կարող է կապ առաջանալ սիրահարվածներին միջև։ Պարզվում է, եթե նրանք ծանոթացել են ատրակցիոն այգում կամ պարզապես ստրեսը հաղթահարելուց հետո, ապա նրանց սերը, այսպես ասած, շատ ամուր է լինում եւ ինչպես են ասում, դժվար ձեռք բերած յուրաքանչյուր ինչ որ բան, դա եւ թանկ է եւ այսպես ամեն ինչ անում են, որպեսզի չկորցնեն եւ սերը նրանց շատ ամուր է լինում։ Այո, դա ես հստակորեն փաստել որ դա այդպես է։ Իսկ Գիալի Համալսարանի գիտնական Ջոն Բարգը փաստում է, որ իր ուսումնասիրության արդյունքում, որ եթե տղամարդուն գինը տակ ինչ որ հյութ կամ հեղուկ, ինչ որ մի բան է մատուցում, դա նրա մոտ սեր է առաջացնում։ Ասում են, եւ դա է պատճառը, որ հաճախ տղամարդիկ սիրահարվում են մատուցողուիներին, իսկ կանայք բարմեններին։ Այսինքն եթե ինչ-որ մեկը ձեզ տակ սուրճ, տակ թեյ է առաջարկում, դա ձեզ մոտ դրական էմոցիաներ է առաջացնում այդ մարդու նկատմամբ։ Իսկ ահա Մաստուս Չերրի տեխնոլոգիական ինստիտուտի համալսարանի գիտնականները պարզում են այսպիսի մի հետաքրքիր միջոց, ասում են, որ եթե հարևաններ են լինում եւ հաճախակի են հանդիպում, այս դեպքում նույնպես սիրահարվածության հավանականությունը բավականին մեծ է լինում։ Ապրում է գեղեցիկ տանը։ Կարդիֆի համալսարանի գիտնականները ապացուցում են, որ դուք երկրպագուհիների պակաս չեք ունենա։ Ասում են, որ կանայք աղջիկները շատ են սիրում շքեղ ավտոմեքենաներ, հարստություն, բայց դրանց ամենագրավիչը դա շքեղ տունն է։ Այդ դեպքում, երբ որ իմանում եք ինը, որ դուք ունեք շքեղ տուն, դա կարծես նա մոտ կատարելության զգացում է առաջացնում ձեր նկատմամբ։ Ինչ վատ է, որ միշտ կնոջն եք, այսպես ասում։ Հակառակ դեպք ես նույնպես կարող եմ ասել։ Հարցը լավ է եւ վատը չի։ Հարցը դաժան իրականություն է, փաստ է։ Բայց տղամարդիկ նույնպես է, չէ՞, եթե կինը լավ պայմաններում է ապրում, ասում է, ահա, կապահովված կլինեմ ամեն ինչ, եւ ինչու՞ չէ, նույնիսկ չսիրելով ամուսնանում են տվյալ մեծ հարուստ աղջկա հետ։ Դա շատ քիչ, շատ քիչ հազվադեպ դեպք է։ Հիմնականում մյուս կողմն է, ցավալի կողմը։ Հասնեմ առաջ եւ ասեմ, որ եթե այգում հանդիպում եք այսպես հետաքրքիր զույգերի, ովքեր համահունջ են քայլում, ապա նրանց սերը, այսպես ասած, շատ ամուր է լինում եւ ասում են, որ նրանք շատ սիրում են իրար։ Այսպես բացահայտում արել են Իլինոյսի համալսարանի հետազոտողները։ Մարդիկ, ովքեր շատ ավելի հաճախ են ժպտում, նրանք մեծ հավանականություն են դառնալու ինչ որ մեկի սիրելին։ Այսպես է զանգման եկել Շվեցարիայի գիտնականները։ Իսկ հա Ֆրանսիայի հետազոտողները պարզել են, որ եթե տղամարդը ինչ-որ դիրապետում է երաշտական գործիքի, ապա նրան սիրահարվելու հավանականությունը բավականին մեծ է, այնպես որ սիրելի տղաներ։ Կոնկրետ քեզ ինչ երաշտական գործիքի ավելի շատ դուր գալիս, որ տղամարդը նվագի։ Չգիտեմ, Էդգար, ես երաշտական բոլոր գործիքները երևի թե սիրում եմ։ Դե ես ասում եմ, որ շակի հուշում անեմ տղաների, որպեսի գիտարով կամ ինչ-որ բան ուներ կանան, ամեն դեպքում այստեղ փստ եք անում։ Ոնց որ եւ վերջինը կանայք, ովքեր կրում են, բայց դու հաճախ ես կրում։ Կարմիր հագուստ, նրանք ավելի շատ հավանականություն ունեն սիրվելու ինչ-որ մեկի կողմից եւ դա փաստորեն տղամարդկանց շատ ավելի գայթակղելու պատճառ է դառնում։ Այստեղ ցլան ինչ-որ բան է եւ ցուրն է հենց այդ նույն կարմիր գույնից այդպես ոգևորվում է։ Ամեն դեպքում փաստորեն կարմիր գույնն նույնպես այս դեպքում սիրահարվելու, սիրահարացնելու հարցում շատ մեծ ազդեցություն կարող է ունենալ։ Ամեն դեպքում սիրենք կյանքում վառ գույնը, սիրենք լավ երևույթները, մեր կյանքից ինչքան հնարավոր է հեռու վանենք տգեղ վատ կողմերը, բնավորության գծերը, որպեսզի կյանքը եւ աշխարհը եւ մեր սիրելիների կյանքը դառնա ավելի գեղեցիկ եւ ավելի հանգիստ խաղաղ։ Եվ փորձենք առաջարկված եւ միգուցե ձեզանից ինչ-որ նոր մեթոդներ առաջարկեք, որպեսզի ձեր սիրելիների կողքին մնաք եւ այսպես ամուր կապով միմյանց հետ կապված լինեք։ Մենք էլ ձեզ ասում ենք ամենայն բարիք, ձեզ սիրեք եւ եղեք սիրված։ Եղեք երջանիկ եւ մնացեք բարիաց։